Մենքենք դա ուզում, որ Դավիթ Տոնոյանը անունն էր տա, Գագիկ Մելքոնյան։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր պաշտպանության նախկին փոխնախարար գեներալ Գագիկ Մելքոնյանը։ Արդեն որոշ անգամ Արթուր Ղազանյանը չի ընտրվում ԱԺ պաշտպանության հարցերի անձնաժողովի փոխնախագահ, սակայն Հայաստան խմբակցությունը շարունակում է առաջնորդել հենց նրա թեկնածությունը։ Սա ինչի կարող է անգեցնել։ Արդյոք այս իրավիճակը մտահոգում է իշխանություններին և դեռքանի անգամ են առաջնորդվելու և չընտրվելու։ Արթուր Ղազանյանը թող իմանա, որ ինքը երբեք չի ընտրվելու, որովհետև ինքը չի ծառայել բանակում, մարդը, որ չի ծառայել բանակում, չի կարող գնալ պաշտպանության ոլորտի հետ կապված ինչ-որ առաջարկություններ անել։ Դրա համար իրենք պետք է նոր թեկնածու առաջնորդեն։ Իրենք ուղղակի սա սարքում են շոու, ու ինձ հիմա թվում է, որ այսույցի վրա ամեն երեքշաբթի պետք է նշվի որպես ղազանյանական օր։ Ամեն անգամ բերում են ղազանյանի թեկնածությունը, ամեն երեքշաբթի անձնաժողովի նիստ է լինում, որ պետք է ղազանյանն ընտրվի ու չի ընտրվում։ Այս անգամ չէին էլ ներկայացրել, սա իրենց նպատակը։ Ոչ մի տարբերակ չկա, որ Արթուր Ղազանյանն ընտրվի այդ պաշտոնում։ Ոչ մի տարբերակ չկա, որովհետև ինքը մերժված է։ Ընդդիմությունը հայտարարում է, որ եթե 44-օրյա պատերազմի հարցերով քննի չանձնաժողովը, ԱԺ պաշտպանության անձնաժողովի հենքի վրա է ստեղծվում, իրենց 4 ներկայացուցիչները շատ քիչ կլինեն այդ անձնաժողովի աշխատանքը վերահսկելու համար։ Հատկապես որ իրենց խոսքերով իշխանամետ փորձագետները իշխանությունը ներգրավելու, ինչպես է գնահատում նրանց այս մտահոգությունները։ Իրենք ոչ մի բանի մասին էլ մտահոգ չեն, միայն մեկ բանի մասին են մտահոգ, թե երբ գան իշխանության։ Իրենք բացայիբաց հայտարարում են. «Մենք չենք եկել ԱԺ, որ աշխատենք, մենք եկել ենք իշխանություն վերցնելու»։ Իրենց ոչն էլ ասել է. «Տարյուկես դիմացեք, մենք կգանք իշխանության»։ Հիմա իրենք պայքարում են իշխանության համար, խրամատներ են փորել, բայց տեսանք, որ այդ խրամատներն իրենց չի օգնում։ Ամենտեղ խրամատ են փորել, չգիտեմ ինչի համար։ Ինչ վերաբերում է քննի չանձնաժողովին, իրենք 4 հոգի են, նաև արտախորհրդանական ուժերից են լինելու, բանակից, փորձագետներից։ Սա այն հարցը չի, որ ծածկադմփոց արվի, այդ 4 մարդը չկարողանան դեմն առնել։ Իրենք ունեն լրատվամիջոցներ, մեծ լրատվական դաշտը, որ ամեն նիստին հավաքում գալիս են այստեղ։ Երբ Ղազանյանին հերթական անգամ մերժում են, ինքը դուրս է գալիս, հարցազրույցներ է տալիս։ «Դուք Արթուր Ղազանյանից բացի, այդ պաշտոնի համար այլ ընտրանքային ի՞նչ թեկնածու եք տեսնում, որ կուզեիք, որ հենց նա առաջնորդվեր ընդդիմությունից»։ «Բացի Ղազանյանից ով ուզում է լինի, մենք պատրաստ ենք ընտրել, նույնիսկ Գեղամ Մանուկյանին կարող ենք ընտրել»։ Դավիթ Տոնոյանի փաստաբանները հայտարարել են, որ նա շատ տեղեկություն է պարունակում, բայց չի հրապարակայնացնում։ Արդյոք այդ հայտարարության մեջ շանտաժի տարեր կան։ Այն, որ Դավիթ Տոնոյանը մեծ տեղեկատվության է տիրապետում, չեմ կասկածում։ Այն, որ ինքը կարող է անուններ տալ, թող տա։ «Բայց ինչու չի տալիս, մենք էլ ենք դա ուզում, որ անուններ տա»։ Հիմա քննություն է գնում, որը պարզելու է, ով ինչ է արել, ինչպես է արել։ Այսինքն, եթե փաստաբանները չլինեն, մենք չենք հասկանում, որ ինքը տիրապետում է մեծ քանակությամբ ինֆորմացիայի, թող հրապարակի»։ Ինչպես է գնահատում Մարտակերտում ադրբեջանցի դիպուկարի Կրակոցից խաղաղ բնակչի սպանությունը։ «Չի ստացվում, որ ռուս խաղապահները չեն կարողանում արցախցիների անվտանգությունն ապահովել»։ «Դիպուկարի Կրակոցից էլ կլինի, մարդ էլ կարող են առևանգել»։ «Ամեն ինչ կլինի, քանի որ մեր դեմ կանգնած թշնամին նենգ է»։ «Իսկ ռուսական խաղապահ ուժերը ամեն ինչ անում են, որ ընդհանուրներ չլինեն»։ «Ոչ ոք չի կարող վստահորեն ասել, որ վաղնել Կրակոց չի լինելու»։ «Այդ Կրակոցներին ռուսական խաղապահների զինվորներից էլ են զոհվել»։ «Մի քանի այդպիսի դեպք է եղել»։ Այս մասին գրում էր առաջին ՀՄ։ Հայաստանը վերահաստատում է իր դիրքորոշումը Հնդկաստանին անվտանգության խորհրդի մշտական անդամակցություն ստանալու հարցում։ ԱԳՆ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզյանի խոսքը Հնդկաստանի ԱԳՆ նախարար Սուբրամանյամ Ջաշայնկարի հետ համատեղ մամուլի ասուլիսին։ «Բարև ձեզ, հարգելի գործընկերներ. Ուրախ եմ Հայաստանում հյուրընկալել իմ գործընկերոջը, Հնդկաստանի ԱԳՆ նախարար Ջաշայնկարին, և նրա գլխավորած պատվիրակությանը»։ Սա Հնդկաստանի ԱԳՆ նախարարի առաջին այցն է Հայաստանի Հանրապետություն, և պետք է նկատել, որ այցը բավականին սպասված էր։ Այցը վկայում է մեր երկու երկրների բարեկամ պետությունների և ժողովրդների միջև որոշող ընդնայվող և խորացող հարաբերությունների մասին։ Եվ անկասկած այս այցը կխթանի հայ-հնդկական համագործակցությունը բոլոր ոլորտներում։ Սա բխում է մեր երկու երկրների և ժողովրդների շահերից»։ «Պետք է միանգամից արձանագրեմ, որ Հնդկաստանը Հայաստանի կարևորագույն գործընկերներից է, և համագործակցության հետագա հանդիպումը Հայաստանի արտաքին քաղաքական առաջնահերթությունների շարքում է»։ Սա դուք կարող եք տեսնել նաև Հայաստանի կառավարության ծրագրում, որը հաստատվել է ազգային ժողովի կողմից։ «Ցանկանում եմ մեծ գոհանակություն հայտնել այսօրվա մեր հանդիպումների ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների կապակցությամբ և կրկին վերահաստատել հայկական կողմի պատրաստակամությունը, բոլոր պայմանավորվածությունները արագորեն կյանքի կոչելու ուղղությամբ կոնկրետ քայլեր ձեռք
ձեռնարկելու առումով։ Հնդկաստանը որպես աշխարհի ամենամեծ ժողովրդավարություն, խոշոր եւ արագ զարգացող տնտեսություն, ինչպես նաեւ խաղաղասեր քաղաքականություն վարող պետություն կարող է նպաստել իր ներդրումն ունենալ հարավային Կովկասում կայունությանը, զարգացմանը եւ խաղաղությանը։ Եվ մենք բարձր ենք գնահատում Հնդկաստանի սկզբունքային դիրքորոշումը եւ շարունակական աջակցությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ եւ համապարփակ կարգավորմանը։ ԵԱԿ-ի Միսկի խմբի ամենախաղաղության մանդատի շրջանակներում Հնդկաստանը բազմիցս նշել է, որ ուժի կիրառումը չի կարող հիմք հանդիսանալ հակամարտության լուծման համար, եւ ԼՂ-ի հիմնախնդիրը պետք է ստանա իր համապարփակ կարգավորումը խաղաղ բանակցությունների միջոցով միջազգային մանդատ ունեցող ձևաչափի ԵԱԿ-ի Միսկի խմբի ամենախաղաղության շրջանակներում հայտնի սկզբունքների հիման վրա։ Մենք բարձր ենք գնահատում Հնդկաստանի ԱԳ նախարարության այս տարվա մայիսյան արված հայտարարությունը այն մասին, որ ադրբեջանական զինված ուժերը պետք է հետ քաշվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Մեր կողմից վերահաստատում ենք Հայաստանի դիրքորոշումը Ջամոյի եւ Քաշմիրի հարցում Հնդկաստանին սատարելու առումով։ Մեր դիրքորոշումները համընկնում են նաեւ ահաբեկչության դեմ պայքարի, ծայրահեղականության եւ վարսկան ահաբեկիչների հակամարտության գոտիներ տեղափոխման անթույլատրելության եւ դատապարտելության հարցում։ Անդրադառնալով մեր երկակողմ մորակարգին նշեմ, որ Հայաստանի եւ Հնդկաստանի միջև համագործակցությունը զարգանում է առևտրի, կրթության, մշակույթի, առողջապահության, գիտության, պաշտպանության եւ միջմարտկային փոխանակումների ոլորտներում։ Մեր սպասելիքները երկկողմ համագործակցության առումով շատ ավելի շատ են եւ կրկին այս այցի ընթացքում մեր հանդիպումների ընթացքում մենք ձեռք ենք բերել կոնկրետ պայմանավորվածություններ մի շարք ոլորտներում ավելի շատ շոշափելի եւ արդյունավետ ծրագրերի իրականացման մասին։ Մենք առաջարկել ենք նաեւ անցկացնել երկկողմ քաղաքական խորհրդակցություններ եւ միջկառավարական հանձնաժողովի հերթական համատեղնիստ։ Կրկին հայտնում ենք մեր երախտագիտությունը Հնդկաստանի կողմից տեխնիկական եւ մարդասիրական օգնության շրջանակում տրամադրվող աջակցության համար։ Այս մասին գրում է Երևան Թայմսը։ Թեհրանի ինչ կտրուկ գործողություն կանի Բաքվի դեմ։ Նարեշկինյան սինդրոմը։ ԱԱԲ-քիչները պետք է շուտապույտ հեռանան։ Մենք կարող ենք կտրուկ քայլեր ձեռնարկել։ Երևանում հայտարարել է Իրանի գլխավոր դատախազ Մոհամմադ Ջաֆար Մոնտազերին, որն այց է կատարել Հայաստան։ Օրս էլ Իրանը հայտարարել էր, որ ունի հստակ տեղեկություններ Ադրբեջանում ԱԱԲ-քիչական ռեսուրսի առկայության մասին, այն հատվածներում, որոնք Արցախի դեմ պատերազմի հետևանքով անցան ադրբեջանական վերահսկողության ներքո։ Իրանի պաշտոնյայի հայտարարությունը անշուշտ ականջ են շոյում, ինչպես օրինակ ՌԴ արտաքին հետախուզության ծառայության պետ Նարիշկինի հայտարարությունը դեռևս պատերազմի օրերին, դարձյալ նույն թեմայի, ԱԱԲ-քիչների առկայության մասին։ Իհարկե հետո պարզվեց, որ Նարիշկինը բավականին սերտ բիզնես կապերի մեջ է այն երկրի փոխվարչապետի եւ էլիտայի այն ներկայացուցիչների հետ, որի տարածքում ԱԱԲ-քիչական ռեսուրս կուտակելու մասին տեղեկությունները տիրապետում հենց իր գլխավորած ծառայությունը։ Խոսքը բնականաբար Ադրբեջանի մասին է, ինչ կապեր կան Իրանի եւ Ադրբեջանի միջեւ, Իրանցի եւ Ադրբեջանցի պաշտոնյաների միջեւ, էթնիկ որոշ կապերից բացի իհարկե փակ հարց է, ի տարբերություն Նարիշկինի թեմայի, բայց փաստ է այն, որ Իրանը միանգամայն լուր հետևում էր, թե ինչպես են այդ ահաբեկիչները կուտակվում իրիսկ սահմանին, պատրաստվելով Արցախի դեմ թուրք-ադրբեջանական ահաբեկչական ագրեսիայի։ Ի դեպ հետաքրքրական է, որ Ադրբեջանը ազատ է արձակել իրանցի երկու վարորդներին, որոնց ձերբակալերը օրեր առաջ Գորիս կապան ճանապարհի այն հատվածում, որն անցնում է այսպես ասած ադրբեջանական երկարության 1-2 հատվածով, իրանցի վարորդներին ձերբակալել էին Արցախ այցելելու համար։ Առավոտյան հայտնի դարձավ Իրանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման մասին, որից ժամեր անցել Ադրբեջանն ազատ էր արձակել իրանցի վարորդներին։ Հետաքրքիրը տակ փարատի ահաբեկիչների առկայության մասին Իրանի անհանգստությունը, եթե ոչ, ապա Բաքվի դեմ ինչ կտրուկ գործողության է ունակ Թեհրանը։ Այս մասին գրում է Ռաչինը։